Ասատուր է մեգրովի, ասատուր է բաբիկյան, գիտես քալո մարշը ինչա, Սպիրնա, ես հրուսական եմ տարայել, դու գիտես Սպիրնան ինչ է, հարսարս գազն ինչ է, դու գիտես է դրազմական գործողություներից, որ մի հատ էլ գնացել ես եմ իրություներ, բայ հնչի Քու սալդատներ, քու մարդներ, ինչի չեգար, կանգնեիր իրած վրա գիշերվես ժամը մեկին։